Pazik barjor. Pazikët e gjithek ova, Nikola. Parap zëvërnoh, inknagoh kapitulant. Urem sagel Fransianerum, el që gjithem Amerikanerum, ban këshet, hecaniv, hëme lekele Maskvajem hecaniv. Shumara du gjizhes, mërë të njëtë këzhanut, kilometru, kësari mërë të unë, ahranajitet, këgaz, këtan, gjilaret, jes këndrem, vor kës të gavorën, aj hivant. Ish hecaniv, ara, du amot qunes, Ձեր Հայաստանը 5 րոպե առաջ պատերազմի առաջակազմած։ Դու է գնացել ես Մոսկվայում հեծանիվ ես քշում տանկալով ոչ մի ծանոթ կան, այտենց չի տանկում կռեսլոյի վրա ար ծանելիս։ Դու քեզ մեկը չի ասել որ հեծանիվ քշելով ծից չեն մաշում, արա։ Վարչապետ ես կոչվում։ Մի քանի բժիշկ հավաքի կոնսուլտացիաները, ես բժիշկ չեմ, բայց ես վստահաբար կարամ ընդեմ որ սաղ բժիշկներով որ գա քեզ ուզենայի փրթե օգնի։ Իրանք սաղել նույն բան են ասելու, հեծանիվ քշելով, արա, ծից չեն մաշում։ Հելը քո էս ապիկար նախագահի հայտարարությունը, այդ Վահագն Խաչատուրյանը ինչ է, Հայաստանը հույս ունի, բառացի ցիտեմ, որ սխալ չէ, մեկ ամսվա ընթացքում համաձայնեցնել այդ խաղաղության, քանի կար պայմանագիր էին ասում, համել համաձայնագիր, ըստ էության դրանք տարբերություն չունեն, հա, համաձայնագրի 3 կետերը, հույս ունի, Հիմա տեսեք հարգելի ժողովուրդ, ձեր ցավը տանեմ։ Մի երկրի վարչապետ, որի երկրում ընդամենը հույս է փայփայում երկրի նախագահ, որ կարող է կնքվի պայմանագիր, այդ խաղաղության պայմանագրի անվան տակ այսինքն ժողովրդին էշիտեր դրած ման են տալիս իրանց հետևից, խափելով ման են տալիս։ Ինչ հույս ունի, արա։ Կայնի ասա, հստակ պայմանավորվածություն կա։ Ասա, այս կետերը համաձայնեցնելու դեպքում պայմանագիրը կնքվելու է։ Հույս ունի, իսկ Հույսը մեռումա վերջինը, այդ տխմարներ, այդ նախագահ ու վարչապետ տխմարներ, հույսը մեռումա վերջինը, հույսը որն արա, մի ամբողջ ազգի կանգնացրել եք պատերազմի վտանգի առաջ, մի ամբողջ երկիր, հայրենի երկիր, բերեք գցել եք անդունդն եք արդեն շպրտում, հլը մի հատ էլ հույս ունի, բայց շուտ ասեիք, որ դա հույսա, ոչ թե խափեիք, ասեիք, այս այ համաձայնագիրը կնքվում է, խաղաղությունն ալենում, էլ զոհեր չեն ալում, Թա քեմ ես ձեր երեսին, արա դուք գետինը մտնեք, դուք ոնց եք աստու դատաստանից խուսափելու, ես այդքան բան չեմ հասկանում։ Մի խոսքով Նիկոլ, լսի արա, ընդե ասել եմ, տունը սեղան են գցել, բանը, մարդ խրգի մի միլիոն դրամով, հեսա մի հատ ամեն մեկը մի միլիոն մուծվի, դե բա որ ձեր տանեցիք անում են, ես էլ իրավունք ունեմ անում, չէ, որ Սահմանադրության 28-րդ հոդվածի համաձայն բոլոր հավասարեն օրենքի առաջ։ Խրգի մի քիչ հաց մած կտամ, բայց այդպես այլանդակ, մայլանդակ մարդ չխրգես, գոնե մի քիչ քիչ թե շատ, նորմալ մարդ ուղարկի, դու էլ մեջները չերևս անգրծում։